Պետրոս, ինձ թվում է քո մոտ լուրջ պրոբլեմ է առաջացել։ Այդ ամսվա հետ կապված պրոբլեմ կա։ Այսինքն քո մոտ ցիկլ կա ամեն ամսվա, որ գալիս է, կոչվում է Ռուբինյանի օր, հա, ամիսը մի անգամ պիտի քո կյանքում այտենց մի հատ օր լինի, այդ են որ լինում է, այն վատ օրերից էլ, այն ամսվա այն վատ օրը, քո կոչվում է Ռուբինյանի օր։ Լսի, վերջին անգամ հիմա դեկտեմբերն է, նոյեմբերին կանչել ես, հոկտեմբերի 20-ին կանչել ես, սեպտեմբերի 24-ին կանչել ես, դրանից առաջ սեպտեմբերի 15-ին, այդ ամիս մրսել է երևի, մրսել ես երևի երկու անգամ ա եղել։ Օգոստոսի 9-ին կա, այսինքն ամիսը մի անգամ քո մոտ ցիկլ կա, հա, կոչվում է Ռուբինյանի ցիկլ։ Արա, բա դու էլ որ տենում ես, այտենց պրոբլեմի համար ա նա քեզ կանչում։ Ինչի ես ամեն անգամ համաձայնում, որ գաս, առավել ևս գիտես, որ գալուց հետո էլ ընկնելու ես անտիֆեյքի Ղազարյան versus Ղազարյան նախագծի տաղավարում։ Դուրդ գալիս է, հա? Քո դուրն էլ դրա հետ է գալի։ Հիմա ինչ անենք մենք, Պետրոս, մշակենք էլի։ Պետրոս, դու լամայի միս կերել ես քո կյանքում, թե ինչ այդ ղազախական չորրորդ սորտի ցորենը բերել են, դու արդեն դառել ես վեգան, մենակ դրանից ես ուտում։ Ես հələ լամայի միս կերած չկամ, գիտես չէ, իսկ մտքովս էլ չի անցնում, որ դա կարելի է ուտել։ Բայց դա ամեն դեպքում դա այս թեմայի հետ կապ չունի։ Մշակում ենք։ Անի Դագրադի։